Ողջույն է բարի գալուստ 24 news-ի աղավար։ Եթերում հարցազրույցն է Եմերյանն է, բժիշկ Հայտմանասյանը, բժիշկ ողջույն, շնորհակալություն առողջության համար։ Բանախտները շ라운ակվում են, հասկա Վաշինգտոնիան արտաքին մասին, որտեղ նորից հանդիպել էին Հայաստանի եւ Ադրբեջանի արդկորս նախարարները Միրզանը եւ Բայրամովը, ինչպես պաշտոնական հանդիպում ենք հասկանում, կա առաջ առաջընթաց որոշ դրվագներով կանոնից համաձայնություն ընդհանուր առմամբ ինչպես նշվում էր փիլիսոփայությունը հետեւյալն է հետև առնե, որ մեծ բարդ հարցը թողնենք հետո ավելի փոքր հարցերում փորձենք համաձայնության հասնել ըստայական տեսնում ենք հա էս սա էս մոտեցումը մորդս, մոտեցման արդյունքները տեսնում ենք Նաև է, ես նաև հայտարարության մեջ նշում եմ որ դերևս մի շարք հարցերի շուրջ հետագայում պետք է պետ աշխատեն այդ երեք հարցերը, որոնք են համանազատումը, հայ-ադրբեջանական զորքերի հետ քաշումը, հայաստանի հարաբերությունները։ Այո, առհասարակ զորքերի հետ քաշումը։ Հա, եւ երկկողմանի։ Բայց հատկապես Ադրբեջանի, որովհետեւ Ադրբեջանը գտնում է մեր զորքերը գտնում են մեր մեր տարածներում հայաստանի հանրապետության եւ Բաքու-Ստեփանակերտ երկխոսության այ վերաբերելս երեք առանցքային հարցերի շուրջ աշխատանքը պետք է շարունակվի, բայց նաև չի նշվում թե ինչի շուրջ են ասել համաձայնության։ Փորձենք հասկանալ, թե որքանով է արդյունավետ Վաշինգտոնյան հարտակը, որքանով է տարածաշրջանը մոտեցնում խաղաղության եւ այլն, ի՞նչ կասեք։ Առանցնակի մեծ տեղաշարժ չեմ տեսնում, որովհետեւ Վաշինգտոնյան հարտակը մրցակցությունն է ներկայացնում ռուսական միջնորդության հետ, ռուսական միջնորդությունն էլ, ռուսներն էլ, գոնե Զախարովայի Բերանով ասում են, որ մենք քույլ կտանկ կտան, ենք կտան, ընդունենք այդ ամենից, այդը մրցակցություն չլինի մեր բանակցային մասնակցությունը, բայց մրցակցություն, այդ մրցակցությունը, այդ մրցակցությունը, այսինքն կոպիտ ասած, եթե մի նախադասությամբ ասենք, ռուսներին ոնց են հանում այս թեմայից, դա է Վաշինգտոնում քննարկվի օստեյության վաշինգտոնում տեղի ունեցող ջանքերը սրան են ուղված։ Առանձին-առանձին թե Հայաստանը, թե Ադրբեջանը, երևի թե ցանկություն ունեն նպատակ ունեն դուրս գալ ռուսների ազդեցության տակից, բայց թե հատկապես Ադրբեջանը, թե ինչ որ çapով Հայաստանը փորձում են ռուսների միջամտությունն ու միջնորդությունը, որը մի գուցե նույնիսկ անխուսափ է։ Աշկին իշքանэл Վաշինգտոնը փորձել է հնարավոր չի զօկացնել ռուսների մասնակցությունը, թե Ադրբեջանը, թե ինչ որ ճափով Հայաստանը փորձում են օկտվել այդ ռուսների միջնորդությունից։ Արդյունքում ինչա ստացվելու, արդյունքում Հայաստանը պարալիզված բանակցող է, Ադրբեջանը ակտիվ, ագրեսիվ բանակցող է։ Ադրբեջան ավելի թանկ է թե ռուսների համար, թե ադրբեջանցիների համար, թե ամերիկացիների համար, Հայաստանը մի գնով Հայաստանին կվերցնեն, թե ռուսները, թե ամերիկացիները։ Որտեգնեն թե կվերցնեն։ Ամերիկացիները երիտես ուզում են worth դնել, իսկ ռուսները իրանցնա պիտի ավելի շատ իրենց ազդեցության տակ ունենան։ Ամասնային պատմության մեջ դեռ որևէ մեկին չեմ worth դգրել դայլկա դեհինա բառենք օկտագորցում որոնք ավելի շատ նկարագրական են քանz թե հստաց սահմանված էլի քաղաքագիտության մեջ այս wortեգրել կատեգորիա չկա սահմանված դրա համար դուք ճիշտ եք ասում բայց չի հարցում որևէ մեկին ոչինչ չեն տալիս լավ բայց եկեք շարունակենք հա եւ ինչ կարելի է կոնկրետesել կոնկրետesելու է հետեւյալը որ ադրբեջանի տալույեն ահագին իր ուզածից ինչքան են տալու Հայաստանին չգիտեմ։ Եվ թե ռուսները, թե ամերիկացիները պիտի փորձային շահագրգռել Ադրբեջանին, որովհետև Ադրբեջանը ցանկնի իրենց կողմ։ իրենց միշնորդությունը, իրենց հովանու ներքո անցնի, սրան են գնալու։ Ում հաշվինալինելու իհարկե Հայաստանի հարաբերության եւ Լեռնային Ղարաբաղի։ Ադրբեջանը անկան չի ուզում որը մեկի կողմ անցնի։ Իհարկե ուզում է։ Ինքը գիտի, որ չի կարա չանցնի։ Ուղակի մանևրում է այնպես, որปիսի առավելագույնը, սիրուզածը իր նպատակները իրականանան։ Ինքը մանևրում է։ Եվ հիմա օրինակ, հա, սահմանագծումն է, զորքերի հետ քաշումն է եւ այլն։ Եվ եւ Ռուսաստանը թողոմա դա։ Աստեղ Հայաստանի ու Ադրբեջանի որոշելիքից բացի շատ լուրջ որոշելիք ունի Ռուսաստանը։ Եվ էլի շարունակենք ասել, որ Ռուսաստանը թูลանում է եւ այլ եւ այլ եւ այլը։ Лаվ հիմա թูลանում է, բայց վաղա խո գիտեմ, որ միգուցե ոդկի կանգնի։ Հազար անգամ է գել Ռուսաստանան գելա եւ հազար անգամ էլ ոդկի ականունել։ Հիմա էս ամեն ինչ ինչ թվում է քաղաքագետները, գործիչները, ղեկավարները պրոგნոզ անում են։ Միգուցե մortապաշտությունից ելնելով Ա, անձնականով նա էլ ասենք ደի լավ ես իմ օրոք էսքան դույլջ տվեցի կամ իմ օրոք չի եղել իздից հետո թե գց ջր եղել բայց եթե պետական են մտածում մարտիկ իսկ երբեմն պետական չեն կարող չէ օրինակ ադրբեջանը չի կարող պետական չմտածել որտե վերևում Թուրքիան է կանգնած որը պետական է մտածում Թուրքիան էլ իր հերթին էլ եթե նույնիսկ Ալիևը կորցնի այդ բալանսը եթե նույնիսկ կորցնի այդ վերևից պետական մտածող Թուրքիա կա որը ասել է գիտես ինչ կա այսպես շարժվի, այսպես խաղա ռուսներին չջղայնացնես, չգիտեմ, ամերիկացիների հետ հարաբերությունները չխզես, արևմուտքի հետ շարունակի, եվրոպայի հետ շարունակի ավելի ծերտացնել համագործակցությունը։ Իսկ Հայաստանին ընդհանրենք, որով Հայաստանը հայսկական իշխանությունները պետական չեն մտածում կամ անիրատեսական են մտածում։ Ո՞վ է Հայաստանի գլխին կանգնած, այսպես ասած, շողուլի բերում։ Ո՞վ ընդդիմությունը ժողովուրդը ով էքսպերտները որոնք քիչ թե շատ կան ոչ ի՞նչ դուք եք ես էքսպերտ չեմ ես հասարակ քաղաքացի եմ որը ոչ հասարակ ակտիվություն ա դարձել որ փորձում եմ ով ախելքի վերելու Եվ արդյունքում հենց թեկուս սա է ցույց տալի թե ով է այս ամենի չի մեջ Բաժնի, Ադրբեջանի թուրքիան խልքի բերի, Հայաստանի էքսպերտները։ Չէ, էքսպերտներն էլ չեն կարող Հայաստանի իշխանություններին խልքի բերել, չեն կարող։ Ըստ եքի բեր կարիքա, կարող է խልքին։ Ոչ, ելքի չեն, չեն, այո։ Սա պիտի ունակություն ունենաս, որ դու մաթեմատիկա սովորես ու ինչ որ մի բանի դառնաս շատ ուժեղ մաթեմատիկ։ Իսկ եթե սկսանա դու պիտի ունակ լինես դա անել։ Եթե դու մաթեմատիկ չես հազար ներողություն իհարկե, դու լրագրող ես։ Ես չեմ լրագրողներին, ստորադաշտ։ Չէ, ես լրագրողներին չեմ ուզում, բայց դու լրագրող ես, մաթեմատիկ։ Ես էլ մաթեմատիկ չեմ, ես էլ բժիշկ եմ, հա՞։ Բայց stackpath ես Նիկոլ Փաշինյանի այդ երևի հարցը գ까 դրան, բայց երբ որ լսում գիտեք ինչ միտքներ ինչ վերնագիր էր այսպես այդ ամեն ինչին սուղերից մեջ ես ցնց շրջանառում մի լրագրող մի լրագրող որ այդպես էլ մնաց լրագրող այդպես էլ չդարձավ պետության վարչապետ որ այս հոդվածներում է սիստեղա տպած են, ինձ դա ասա, ինձ դա հայտարարé, հասկանալիա որ փորձում է իբր թե բաց քննարկում անի, բայց այդ բաց քննարկման մեջ պարտավորված է չբացահայտել այլ պետությունների հետ եղած բանակցություններ ու այլ պետությունների պետական գաղտնիքը։ Դե հետ եմ ասում, ի լրագրող որ այդպես էլ չդարձավ ՀՀ վարչապետ նա մնաց լրագրող, որ նայեք ծայրից ծայր մի լրագրողի հartzazurիցս կամ մի լրագրողի հարցակնությունն է, մի լրագրողի ելույթն է։ Օրինակ երջես ասում եք որ նա պայքարում է հանուն ինքնիշխանության։ Ես մտածում եմ որ նա լինի այդ էլի կշարունակեմ այդ ասել, բայց միշտ ասել եմ սկարմիր գիծա զանգեզուրի միջած կոչվածը, թե արտատարածքային, թե կիսա արտատարածքային Կարմիր գիծը Զանգեզուրի միջանցք կոչվածը։ Եթե տրොරեց այդ կարմիր գիծը, ուրեմն այդ ամբողջ իր արածը, որ անկախության համար, երկրի դե սուվերենության համար, չգիտեմ, այդ ամբողջը դնում journal-ը լցվում։ Ու ինքը այդ գիծը տրորել է։ Պարոն Փաշինյանը այդ կարմիր գիծը տրորել է։ Հիմա կասեն, խոստովանեն չեն խոստովանի, բայց այդ կարմիր գիծը այլևս տրորված է։ Եվ եթե հույս հույս ունեի, որ բանակցություններում հաշվի առնել հաշվի առնելով այն կետն, նախ որ պարտավորությունները Ադրբեջանն ու Ռուսաստանը երրակողմ հայտարարության 9 կետերում ֆիքսված չեն արել, իդառձ բաժին պարտավորությունները, միգուցե Հայաստանն էլ կարողանար այդ 9-րդ կետը շրջանցել։ Երկրորդ 9-րդ կետը վերաբերում է Հայաստանի Հանրապետությանը ոչ թե լեռնային Ղարաբաղին եւ կոնֆլիկտին։ Միգուցե սահմանադրական, ուրեմն, սկզբունքներից ելնելով, դա հնարավոր լիներ չեղարկել, անվավեր ճանաչել, քանի որ Հայաստանի Հանրապետությունում ընդհանրակարգ կա նման կետերը կյանքի կոչելու վավերացնելու։ Իսկ այդ կետը չի վավերացվել Հայաստանում։ Այսինքն ազգային ժողովի քննությանը չի դրվել կամ օրինակ հանրակրթվեի չի դրվել այդ հարցը։ Չի բավար, անբավեր է իրավունքի տեսանկյունից։ Մտածում եմ որ կան կռվաններ, որոնցից օգտվելով կարելի այս հարցը շրջանցել, բայց կամ որ ընդ էդը մեղրի ֆիքսված չի Երակում հայտարարության 19-րդ կետում։ Էդպես բան չկա, որ պետք է լինի մեղրիով։ Բայց ֆիքսված չի ու արի ուտես էլ ինչ է եղած հայտարարություններով, էլ երկադգից են փորձում բացել Մեղրիով։ Միգուցե բաց են 10 տարի հետո, բայց ցտորագրությունը այսօր են դնելու։ Բայց ինչո՞վ հังարմը երկաթուղին։ Որովհետև դա ոչ թե ով չկա, Մեղրիովอ่ะ միշտ եղել։ Այդ լավ հարց է, բայց այդ հարցը ադրբեջանական շահերն է, էլի, ավելի հարմարա նախ ուրիշտեղով գա Իջևանով դեպի Երասք և Երասքից արդեն դեպի Նախիջևան, հարավով։ Հա, Մեղրիովอ่ะ անցնում գիծը։ Մեղին تۆ դու կարող ես 9-րդ գետի նշված Ադրբեջանը Նախիջևանի կապող կոմունիկացիաները բացել Իջևանից Իջևանից երկաթգիծը գալիս է Դիլիջան գալիս է Հրազդան Հրազդանում միանում այն երկաթգծին որտեղից Սևան դեպի Սևան գնացող երկաթգիծնա գալիս է Երևան Երևանից երասկ երասկից էլ գնում է Նախիջևան այդ երկաթգիծը հենց հիմա կա ի տարբերություն مەղրի երկարդգիցի, որը չկա, գոյություն չունի քանդած այդ երկարդգիցը։ են վատ չի թողնի, բայց մենք վերահսկենք։ Գիrop-ը։ Այսինքն, եթե դա պետք է կոմունիկացիաների ապաշրջափակման անվանտակ مەղրին ֆիքսվացիա չէր կարելի Լիժևանով ծածել, բայց դա էլ չեն անում։ Գնում են հենց مەղրի, ինչի ուտեվ Ալիևին էլ է պետք։ Ալիևին պետք է مەղրիով անցնել։ Այդ կարճ ճանապարով իրանց պետք է այդ արտատարածքային կամ ոչ արտատարածքային քիսա արտատարածքային, իհարկե এফԵՍԲ հսկողությամբ մի երկադից, որը Ռուսաստանը արդեն չի գինը հազար անգամ, ողերորդ անգամ միշտ որ արտատարածքայինի մասին խոս չկա։ Տեսեք, արտատարածքային շի էլ օվերչուկը, նրա այս վերջերս մատ լանացավ հարցազրույցը էր տվել, ասած արտատարածքայինի մասին խոս չկա։ Ալիևն է չի ասում արտատարածքային։ Ես մի երկու օրինակով բացույց տամ։ Հիշե՞ս եմ այդ հանդիպումը Ալիև-Փաշինյան։ Ընդունում եմ։ Անցնում եմ, որ արտատարածքայինի մասին խոսքը, մեղրի մասին էլ խոսք չկար։ Ալև ասում է, միշտ բառը ես եմ կարպի ջացնել։ Բառը ստեղի ական չի։ Իեականը որ այդ ճանապարը ով է օգտվում այդ ճանապարից եւ դա փոխշահավետ է, միակողմանի է։ Օրինակ, եթե դա կոմունիկացիաների ապաշրջափակվում է Syunik-ում, երկար գծային։ Ուրեմն այդ տարածաշրջանում ով պետք է օգտվի այդ երկար գծից։ Հայաստանը, Ադրբեջանը, Իրանը Հա, որտեղ եթե մի ծրագիր ਆ լինում, որտեղ ճանապարները ապա շրջափակվում են։ Օրինակ դուք կարող եք նայել Հյուսիս Հարավ, Իրան, Ադրբեջան, Ռուսաստան երկադգիցը, չէ՞։ Խոսում են, որ պիտի Իրանից գա, անցնի Ադրբեջանով, գնա Ռուսաստան։ Եվ նպատակը դրված են, չգիտեմ, Հնդկաստանից դեպի դեպ, դեպ, Իրան նավահանգիստ եկող եւ ընդդերից բերների տեղափոխման ուղի։ Այսինքն սա լինում է ոչ թե Նախիջևանի <Nachy -Zevani> եւ Ադրբեջանի ադ, Ալիեվի համար։ Դա լինում է տարածաշրջանի բոլոր խաղացողների համար։ Օրինակ, այդ կոմունիկացիաների ապա շրջափակումը ինչ որ հիմա է ներկայացնում Հորադիզից, Մեղրի, Օրդուբադ, այնտեղից էլ երասկ։ Ամո չլնի հարցնել Օրդուբադից կամ Հորադիզից։ Էդ ինչ ունեք այտեն ստեղա փոխելու, պարոնայք իշխանավորներ։ Հորադիզից ինչ պիտի բերեք էդ տենց կարևոր որ երկադգիցեք օրիշ բան ասեմ օրինակ Թավրիզից վերում ենք Իրանի հետ երկադգից ենք ցածում մի ճանապարենք ցածում որտեղ Թավրիզից այդ իրանական բերները նախիջևանով վերում ենք ենթադրենք երաս այդ դեպքում այդ ապաշրջափակման պայմանագրի մասստակից պիտի լինի նաև Իրանը դրատակ ստորագրություն պիտի դին նաև Իրանը կամ կապենք հաստատում Ռուսաստանի հետ երկադգծային այդ դեպքում չենք ցածում հորադիզից Баսում են չգիտեմ Ռուսաստանի այսինչ քաղաքից մինչև Ադրբեջանի տարածքով գալի հաստումա յентаվենք երաս կամ հաստումա մինչև Ջումրի էլի բիշկա արդյոք տպավորություն չկա որ այս միջանցքի թեման հերթական ուրշացված խրթֆիլակն է ճիշտ հակառակը հերթական նսեմացված գեր խնդիրն է որ ունի Թուրքիան Դա խրթվիակն է։ Ոչ, իհարկե ոչ։ Հորթա մենք նմանատիպ քննություններ ունեցել ենք։ Կարպի ջան, եթե դա խրթվիակա, ինչի՞ է Մանասյան Հայկը դրա մասին կոկորդը ճղում։ Ինչի՞ է մի երկու գործիչներ իրենց խոսքի 10%-ում օկտագործում կամ իրենց խոսքի 20%-ում։ Եթե դա խրթվի, եթե դա խրթվիտակ լինի։ Միգուցե Մանասյանը Քարոսյան զոհա։ Բայց ով այդ քարոզն արեր։ Ապի ջան 21 թվականի ընթացքում Ադրբեջանական կարոզին նորջեք վերաբերում Ես ես Ադրբեջանի քաղաքական մամուլին շատ այսպես հպանցիկ եմ հետևում, շատ հպանցիկ։ Ուզում ասում եմ, այնպես չի որ դրատակ կարայի մնայ։ Ինձ հետաքրքիրը ավելի շատ այն ինչ մեր մոտ ասում են ու Ադրբեջանում ասում են ու միջազգայինով ասում են, ով ինչ ասեց, հա, օրինակ ես հայտարություն ԱԳՆ-ի որ կա, որ ես բանակցություններ։ Ինձ հետաքրքիրը չեմ նայել, չեմ տեսել, օրինակ Ադրբեջանում դա ո՞նց են հայտարարում բաց ինձ հետաքրքիր է որ որպես ճիշտ եւ ավելի խորը վերլուծություն անեմ բայց եկեք հələ դրա դրա կողմ չշեղվենք 21 թվականին 21 թվականին երբ որ պետերազմը նորեր ավարտվել իսկ ավելի ճիշտ հրադադարը նորեր կնկվել եւ գնում է տախապատրաստական աշխատանք արտահերտ ընտրությունների ես եւ, և Սյունիքում ձևավորված կուսակցություն սյունած կուսակցություն հասկանում եք Ես այդ ժամանակ արդեն նկատել եմ անջատողական տարեր այդ գործընթացների մեջ։ Այդ ժամանակ Մեղրի հարցը, Զանգեզուրի հարցը թմկահարել եմ ոչ միév այսօր։ Ուզում ասեմ, դեր դրա մասին խոսք անգամ չկար։ Դրա մասին ոչ մոք դրան չի արդարդառնում։ Ուզում ասեմ, այդ տեղեկատվական ինչ որ բանիտակ ես չեի կար, այդ իմ սեփական անալիզի արդյունքն է։ Այսինքն Լեռնա Հայաստանի միտումները եք նկատում այդ լեռնա հայաստանը որ որպես տարբերակ, հա, ռուսաստանը լեռնա հայաստանը փոկում է հայաստանից, ինչ որ բան այնտեղ Ղարաբաղը, ինչ որ քարքավիճակը կորցրել։ Իդե լեռնա հայաստանի վտանգավորության մասին, այդ գաղափարի վտանգավորության մասին հոդվածը գրել նաև yes։ Ահա, շատ ուրախ եմ։ Ներած 2020 թվականին։ Ահա, հիմա տեսեք, այս վտանգները, այնպես չի որ մենք մնացել ենք ինչ որ մեկը տեղեկատվական արշավը արել, մենք է մնացել ենք դրատակ ճիշտ հակառակը տեղեկատվական արշավը եղել է լրիվ ուրիշ ուղությամբ, լրիվ ուրիշ թեմաներով։ Մենք այդ թեմաների մեջ հանել ենք այսպես շատ կարևոր, ընդգծված կետեր, կողմեր, որոնք նսեմացված են, չեն հրաապարակվում, չեն քննարկվում։ Հիմա ժամանակ առ ժամանակ կտեսնենք, այո, ասում եմ, որոշ գործիչներ ինքն քոսույթի 10-20%-ի մեջ, ինքն խոսածածի 10-20%-ի մեջ սրա մասին անդրադառնում են։ Լավ առաջսուցա անկյունակարային հարց է եւ, և ինչի՞ց եք անք հասանք այդտեղ երբ որ ասում ես դու ես փաչինյանի արտակին քաղաքականը միշտ ողջունել եմ ու կամ հիմնականում ողջունել եմ պայմանով եթե այդ արտակին քաղաքականը տանում երկիր իս, դրա, հերդին, այսքն, է երկիրը ինքնավարություն իսկ դրա ինդիկատորը առաջի հերթին ասկան դուք պատրաստ եք ամեն ինչ ներել միայն թե այդ միջանցքը չլինի միչ անսկոճվածը ես ոչ թե ներել ես ոչ ես աչք փակել ոչ էլ աչք փակել ես ընդում եմ որ պիտի պատմության եւ իրավական դատարանի առաջ այդ հարցը որոշվի ես ընդում եմ ներում չկա ես ես չի որ պիտի ներեմ դատարանը պիտի որոշում կայացնի բայց ինչեւ կգա այդ դատարանի օրը որը չգիտեմ երբ կլինի այս պահին քաղաքների մեջ դատարանը այժմ է կանից ժողովը դա դատարան չի դատարանի մնաձը միթը վերջացրեք գանկ դատարանեն ճակերտները վերջացրուց բայց սա թողենք սա հետագային այսօրվա դրությամբ այդ արտաքին քաղաքականով երկիրը սուվերենության է տանում թե ոչ դա է ռևալուয়া զանգեզրում եւ արտատարածքայինության հարցով մի ռեպլիկել ես պահին հայ իրանական սահման FSB նահսկում արտատարածքայինի դրա մասին մենք խոսելու Արտատարածքայինի չի Եվ քոննա ոչ քոնը <much> չի քոնը լինելու համար դու գիտես ռուսաստանի դեմ ինչ չեր պիտի անես, ինչ ձևով պիտի հանդես գաս։ Հա, <much> արտատարածքա ինչի քոննա։ Այդպե՞ս էլ լինելու է երկաթգիծը։ Այդպե՞ս էլ հենց այդ հսկման 1 կիլոմետր լայնքով սահմանի, որը թուղթամասիկով պատկանում է FSB-ին։ Դա FSB-ի լիազորությունների տակ է։ Կարպիշ ջան, թուղթ amassեքով մեննա, բայց ռուսներ են կանգնած։ Կարպիշ ջան, այդ այնպես որ վերցնեն։ Մի ճանապարհում ռուսներ կանգնած կլինեն, բայց թուղթ amassեքով մերը կլինի։ Հա, այսինքն թղթի վրա այդպես է, իրականում այդպես չի։ Միոռ, بس կարո թուղթնա, դուք եք իհարար։ Միոռ, երբ է գա թղթովել մերը չի լինի։ Իս թղթով ասեմ ոնց է դա մերը, հիմա ասեմ հայրենական սահմանի մասին ասում։ Թղթով հետեւյալ կերպա գրած։ Սա արվում է, ասում է, ԱՊՀ շահերի համար։ Ադրբեջանը մեջն Այսինքն հայ իրանական ճահմանը ռուսական ճահմանապարներին՝ տալը պայմանագրային։ Այդ նույն պայմանագրում արձանագրված է, որ տրվում է ՀԱՊՀ-ի։ Մեր ճահմանապանները այնտեղ են։ Մեր ճահմանապանները ռուսներն են։ Մենն են այնտեղ։ Այդ մերը կարող է Հայաստան FSB-ում ծառայել, մեր ճահմանապանները այնտեղ են, դրանք ռուսներն են։ Այդի ռուսներինն է։ Եվ այդ ՀԱՊՀ-ի շահերից բխող քայլ է եղել 92 թվականի ծառայության այնտեղ։ Ապա մի ոպե Կարպից ջան, մաքսային ծառայությունը կարա մերը լինի։ Ես, բայց մաքսային ծառայությունը դեռ ոչինչ չի որոշում։ Ամեն դեպք փաստացի դնենք մի կոմ։ Իրաաբանում են, դա մերն է։ Մի ոպես է կարևորը։ Հա, էտենք ասում, թղթով մերն է, ասում անունը կա, ամանումը չկա։ Կարևորը հետ է։ Անունը, հա, կարևորը հետ է, չե՞։ Գրենք մի հատ թղթի վրա շաքար, դրենք սեղանին, ասենք թղթով էսի շաքարը։ Կշտացեք, երեքեք։ Նա եկես շաքարին թղթի վրա գրած, թե ինչ մա դուք թեման ցaire հեղածում եք։ Գետնա ասեմ, թե ինչի էք ցaire հեղածում։ Դա փոխադարձ շaireի հիմնան վրա պայմանավորվածություն ռես սպասի։ Համաձայն է, բայց եթե փոխադարձ շaireի մեջ թղթով եմ ասում, դրած է։ Իշխանությունը դա արել է, ստացել է կրկնակին։ Ո՞ւր է բայց այդ կրկնակին։ Մսխելենք։ Մսխելենք, բայց այդ ժամանակ չէի մտածում որ մսխվում է, կամ երբորս մսխում էի, սկսել էի մսխել։ Եթե դավենք 97 թվակից, չէ՞ի հիշում, ինչ գնով էս էտի ձեռքբերը, ինչի դիմաց էս է ձեռքբերը։ Եվ եթե դու դա մսխում ես էտ ձեռքբերածը, սկսած 97 թվակից Լևոն Տերպետրոսյանին հրաժարական հարկադրելուց։ Երբ որ դու սկսում մսխում ես դա, դու չէի նայում այդ ինչ գնով ա եղել։ Այսինքն այդ արտատարածքային չի, դա նույնն է, որ թղթի վրա գրածա շաքար դրածա դիմացը։ Սպասի։ Կա ապագայի շանս ա տալիս ապագան դինելու ապագան դրանով գնում ա միութենական պետություն որտեղ արդեն թղթի վրա էլ գրած կլինի որ քոնն է դի հիմա թղթի վրա իփրթե քոնննա բայց ելի իྨ ասում ոնց ա գրած միութենական պետությունն էլա չէ հիմա արդեն գրածա որ դա ծառայելու ա ԱՊՀ շահերին դա բխում ա ԱՊՀ շահերից այն ինչ այդ ԱՊՀ-ի հետ Ադրբեջանն ա մտնում ահա թե ինչ այսինքն երբ որ բու հայ իրանական սահմանը թղթերի մեջ կարդում ես Ես ինչի ոնց դու տենում ես որ դա նաև ադրբեջանի շահերն ադրբեջան է спасаրքում, որտեվ ադրբեջանն էլա ԱՊՀ-ն ամཐամ եղել մի րոպե։ Եվ եւ եթե դու քո ցահմանը ադրբեջան նաև ադրբեջանի շահերին է ծառայեցնում միջնորդավորված ռուսական FSB-յով, այնքեր դու այսօր մի հատ հետ նայ տես այդ քոննա, այդ արտատարածքային ինչի հասկացա, վաղը գալիս է դեսպանատուննա ուզում բացի Ալիևը Բաքուն Երևանում դիվանագիտական հարաբերություն։ Ու ասումա ուրեմն սենց, այն ցեղասպանության թանգարանը որ կա, ես ուզում եմ իմ դեսպանատունը ըտեղ լինի։ Այդ թանգարանը հանում է կտեղից, ես ըտեղ պիտի լինեմ։ Էլի քոնննա։ Այդ շենքը քոնննա, այդ հողը, կողի այգին, ցարերը, օդը քոնննա, բայց Եթե նա մի օր գասի ցեղասպանության թանգարանի տեղում ես պիտի դեսպանատո կառուցեմ, ինչ թվումա ՀՀ քաղաքացին ու ՀՀ իշխանությունը, իինչոր մի քիչ պիտի ներքուստ իրեն վատը զգա ու ընդիմանա դրան։ Հիմա նույն կերպ, ասում են, ես պիտի ՀՀ տարածքով անցնեմ հենց Մեգրիով ու հենց այն տարածքով, որտեղ թղթով FSB լիազորություններն են տարածվում։ FSB կանտրոլնա տարած։ Ա քնիչան ժողովին։ Նախ պատասխանեք տևյալ հարցին։ Ինչի եկել են յերեկակացությանը, որ Նիկոլ Փաշյանը այդպես չդարձավ Հայաստանի վարչապետ եւ մնաց որպես լրագրող։ Դուք լսեր եք այդ հանձնաժողովի երկու սիանսները, երկու պարտาวորը։ Ահա։ Ես հետաքրքրությունից դրթված եմ լսել։ Հա, ոհ հա լիքը լսեմ, բայց դա մի լրագրողի ելույթ էր դա, մի լրագրող, որ այդպես էլ չդարձավ վարչապետ։ Ինչ ասեմ, ինչի՞ եմ ես։ Դուք լսել եք, դե լսել եք, ի՞նչ թվումա՝ միգուցե նույնիսկ ինչ որ նման մի ձևակերպման դուք Ձեզ մտեք էլի։ Ես համանախակվացամ զսպացությամբ, ինտերվենցիայի ժամանակ։ Այդ դա էր էլի, դա էր։ Այդ դա հհ վարչապետը չի։ Դա կարելի է մի լավ լրագրող ենտեղ նստել ու այդպես This is Denis. Ու էլի ժողովուրդ ջան, դա բաց ժողովրդի դեմ բաց քննարկում չէր, ասեմ իմացեք, որտեղ բոլոր այն թեմաները, որոնք իրոք հետաքրքիր էին ու կարևոր էին ու վճռական էին, փակ ռեժիմով են, են տեղափոխé և, եւ եթե տեսնեք խոսում ա որ այ ինտերնետում կա այս թուղթը, ինտերնետում սա սայ ասես, Սերգե Սարկիսյանը սայ ասես, Զուրաբյանը, չգիտեմ, Լևոն Տեր-Պետրոսյանը, լև, լև, Ռոբերտ Քոչեը, այսպես Այսինքն 50 լրագրող հասկանում եք, որը մի հատ լավ review-ը արել, մամլո տեսությունն է արել։ Դա եղել է փակ հարց, հիմա ինքը հանայնացնում է փակ հարցը։ Այնգեր, այդ հարցը փակ ա եղել 20 թվականի սեպտեմբերի 27-ին, դա ինչ ա բացվի։ Ահա։ Էս կողել են մեր աճկը, էդի ոչ թե բացվելա, դա մեր աճկն են մծրել այդ հարցը։ Ես փորձեմ պատասխանել։ Հիմա, հիմա դա ասել, որ ես եկա, դա բացեցի, դու դա գիտես ի՞նչ գնով ես բացել։ Դու դա ո՞ր բացել ես հոկտեմբերի 27-ի պատերազմով։ Այդի դու չես ծած, այդ Ալիևն է ծած։ Մեր 27-ի։ Ես փորձեմ պատասխանել։ Անթա կանդատում են Նիկոլ Փաշյանին։ Օրինակ, Հայացական կոնգրեսը, Արաջի նախագահը ասում են 97-ին, ասես պետք է լուծենք։ Ռոբերտ Քոչարյանը ասում աջյան սկզբունքներով ասես պետք է լուծենք։ Սերս Սարգսյանը ասում է Կազանովըլ ավելի լավ պետք է լուծենք։ Նիկոլ Փաշինյանը ասում է՝ լուծեիք։ Ճիշտ է ասում։ Ելուծեի։ Բայց Ոոնց հիմա ես Նիկոլ Փաշնյանն ասեմ, ընդերեկ է ար տեսարարող հեղկի բանը չի։ Ինչի մնացիր այդ աթոռին։ Որ պայքարի այնի շանցալ մասին, որ դուք պատիվ Իրան ճիշտ է, թող լույս էին, չէին լույսը։ Դու ինչի մնացիր, դու ինչի քովը, դու լույծող ո՞նեիր։ Եթե դու լույծող ո՞նեիր, փաստացի դու չես լույծել։ Այդ հարցի պատասխանն էլ ա ինքը տալիս այդ նույն հարցի պատասխան ժամանակ։ Այս մասը էլ թող մատ գրեին, այս թող զանգեին, թող հանդիպեին։ Ոչ Մանասյան հայտնա պահանջ ներկայացնում են Ռոբերտ Քոչանը չի ներկայացվում։ Ունքը ցիտումա Վարդան Օսկանյանին։ Կներեք, Վարդան Օսկանյանը այդպեսի միտքա չէ, ասա ինքը կարա լույսը որտեղին կամ անալեգիտի։ Իրը կարող է իրար հետ ինչ ուզեն անեն։ Նիկոլ Փաշինյանը պատասխանատու է ՀՀ քաղաքացիների առաջ։ Պատասխանատու է սահմանադրության առաջ։ Այնկեր, եկար տեսար քող հելքի բանը չի, թե դու մտածեցի որ քող հելքի բանն է։ Ուրեմն, եթե երկու դեպքում էլ, այսինքն դու դիտาวոриаլ թե միամտաբար ես այդ քարը գցել քո վոտին ու մեր գլխին։ Դա դու պատասխանատու ես դրա համար։ Հրաշալական տայր, քես ի դեպ ընտրել են վարչապետ ու միինչեւ նոեմբեր թե դեկտեմբեր երբ տեղի ունեցան ընտրությունները։ Երբ որ Ազգային ժողովը ծրվես, նորից հուլիսի 20-ին։ Չէ, չէ, չէ։ Արագի չին, այ դիկոլ Փաշինյանը հեղափոխությամբ դարձավ վարչապետ, անցավ 6 ամիս, 6 ամսից հետո նորից ընտրություններ եղան ու արդեն եկավ այս ազգային ժողովը։ Իսկ չէ, նախորդ ազգային ժողովը։ Այ այդ մինչև այդ ընտրությունները դու արդեն տեսար, չէ, ինչը ոնց է։ Դու տեսար ինչը ոնց է։ Իդեպ դու մենակ ես խաղացել։ Մեն մենակ ես խաղացել։ Ատեն չի լինում։ Ատեն չի լինում, որ մենակ խաղան։ Չէ, атեն չի լինում ողորթ, атեն հեղափոխությունս հետո ելն են գնա։ Դե հիմա պատասխան վสตուդիո։ Նրանք մահատողականը պատասխանը։ Պատասխանը պիտի լինի։ Ուրեմն այն մնացածը, որ է անեիք, իր նրանք չեն կարած է, չեն արը ենթադրենք։ Նրանց հարցերը առանձին կգննարկենք։ Կոնկրետ քեզ ա վերաբերվող հարցը՝ դու անողն էիր էդ, բա անեի՞ս, անողը չէր, ինչի մնացիր։ Ոնես մաթ հարց տամ։ Սանասան Դավիթի հարցը վերակրկնա։ Ինչ է ասած Սանասարյանը, դա մդքով ասել է, որ իշխանությունը ինչու այդքան հեշտ անում է։ Միգուցե նրա համար որովհետև կանխատեսել են թե ինչա լինելու Նիկոլ Փաշինյանը ասաց՝ նա լավը։ Մի երկու անգամ ասաց, մի երկու անգամ է տենց բան մդքովս ասել է։ Ա ստումա ապացուցեմ։ 16 թվականի ՊՊԾ գնդի գրավման ժամանակ Նիկոլ Փաշինյանը, բաց ձեռքերի, ի դեպ այդ միակ հանրահավաքն է եղել, որ ես մասնակցել եմ 16 թվականի ППԾ գնդի գրավման ժամանակ։ Հրաշալի։ Ուրեմն, այն ոնց որ ասած, դրա ականատես դեմ եղա էլի, այդ միակ հանրահավաքը գնաց ու այնպես պատմական բանի ականատես եղա Համազգային հանրահավաքին մտքերի հետ։ Ես համակրում եի ապստամբներին, որոնց խորքային պատճառները Հետո պիտի հասկանայ։ Միկոր Պաշտանը հանրապետի ժամանակ էս էսպիսի միտք ասած, որ Լևոնթեր Петроսյանը Սերսաքսյանիդ միասին որոշել են հանձնել։ Այո, հենց այդ ելույթն է։ Լևոնթեր Петроսյանի քաղաքական տհասություններ ներկայացնում Հանուն Արցախի բան ներկայացեց, միտք ներկայացեց։ Այդ зерքերը բարձրացնում ենք վերևը տեղը ասել։ Ձերքերը 16 թվականին էտ եղավ։ Հա դրա նախ հաջորդեց Պավլիկը ներսից ասել է Նիկոլին գցեք Զիբիլը։ Մեղա քեստեր Աստված։ Ոս էսից դա վիժեցվեց այդ այդ ակցիան, որ Նիկոլ Փաշի, այսինքն դեռ այն ժամանակ էր սապլանավորվում որ ինքը պետք է իշխանությունը վերցրի որտեղ 16 թվականի հարτσակումով քարորիայով սերսակսյանին մցրել էին փակուղի սերսակսյանը արդեն պետք է զիջումներ աներ բայց երկու տարի ձգեց որտեղ այնտեղ ուրիշ բանակցությունը ուրիշ կոմբինացիա գնաց կարեն կարապետյանն եկավ հովիկ կա աբրահամյանի տեղը ուրիշ բան գնաց սերսակսյանին երկու տարի ժամանակ տվեցին հիմա այսինքն էս ինչ որ եղավ ինքը դա դեռ 16 թվին գիտեր 16 թվականին ես կոնտակտներ եմ ունեցել քպակաների հետ այդ ժամանակ դու կարելի է ասել ինձել հիմա ճիշտ է, mə Nikol Pashinyan-ը 16 թվին գիտեր որ Հայաստանը արդեն եկել է կարկավոր որ իշխանությունը իշխանութ որ այսպիսի սցենար կա որ իշխանությունը պիտի փոխանցվի իրեն ու ինքը դա գալիս էր Ղարաբաղի Ղարաբաղյան հարցի հիմքով բայց Ղարաբաղյան հարցի հիմքով ժողովուրդը բանաթեղ չդրեց Հայաստանցին ցույց տվեց ՀՀ քաղաքացին, որ առանձնակի շահագրգռված չի Ղարաբաղի հարցով հեղափոխություն անելու, երկու տարի հետո հեղափոխությունը արեցին քաղաքական, տնտեսական, սոցիալական անարթարություն ուրիշ մոտիվ ելեցին։ Առաջի մոտիվը, առաջի ժողովրդին մոտիվացնելու առաջին, ուրեմն, հարցը՝ Դա Ղարաբաղի հարցն էր, որը չաշխատեց, չա դավանդրություն չի դեր ասած։ Իմ ասածը, ասում եմ ապածություն եմ այ ընկեր էտորը ելույթա ունեց է ասա դзерկերես բարձր ավելին էт ելույթի մեջ եթե լսեք եթե չեմ հուլիսի 22-ի ելույթնա 10:16 տվական youtube-ում կա էդ եթե լսեք էդ յուրյութում խոսումա որ պետքան ներում շնորվի олиգարխների, թալանչիների, այսինքն չենք վենդետա չի լինելու էդ նույնը 18 տվականին է խոսածը այս մարդու գաղափարական համոзմունքնա այս նշանակը որ մեկը միշտ կապած են լավ ուրիշ ձևել ասեմ կփայական Անդամներ, Ա, հայ, չե, պանվ, ԿՊ-ի անդամներ։ Այո, չէ, բանը, որ ես եմ։ ԿՊ-ի անդամներ, այդ ժամանակ ինձ ներկայացնում են, որ ստույգ լինելույա դա։ Ստույգ լինելույա, պատրաստվում են դրան։ Ես ասեմ, դա անիրատեսական է, ասում են, լավ չես հասկանում, լինելույա։ Իրանը կնենց են խոսում, որ լինելույա։ Իրանը թիմ են հավաքում այդ երկրորդ իշխանության համար։ Իրանը գալիս է Ղարաբաղի պաշտպանելու դեպքում հանձնային։ Ինքը գալիս է Ղարաբաղյան հարցի վրա անզիջում գտնվելու։ Ես չգիտեմ խորքում ոവում հետա պայմանավորվում։ Mi guche chi gidem, da chi gidem, chi gidem ova et amen inchii Google Cloud-a, ổngs ca lini hairen. Lara Khagatsa. Che, ova Google Cloud-a chi gidem, baits amen ai ndepes, ints hamar eli gides ổngs ca martka, u likh martik. Asumes tants, khnzor, degts, mandarin. Inch entanur banka asteg asumen voshi ban. Voshi ban. Asumes es bolorne mirken հենց իրա դա դա պրիմիտիվ ասոցիատիվ մտածելակերպա, չէ՞։ Տանց, խնձոր, мирք, ասումա՝ ի՞նչն է։ Տանձա, նախնձորա, դեղցուր, տանձուր։ Հիմա դավադրության տեսություն ես ասում, ասում ասպես դա мирքա։ Դա իր հետ կապվածա։ Եղ։ Ասմենդի դավադրության տեսություն ես ասում։ Այնկեր, հիմա այդ նույն քայլը արելա 16 թվականի ППԾ գնդի գրաման ժամանակ։ Այդ նույն Ջիլի ժորությունն ու նույն սիմֆոնիան, այնտեղ մի բան է փոխած։ Ղարաբաղյան հարցի փոխարեն դրածա ՀՀ քաղաքացին ավելի հուզող Մերջի Սերժին անարդարության հարց, բայց ամնացած ամեն ինչ նույն նոտաներով է գնում։ Հարազատս, ահա չի դալիճը դա փոխվի, կոպիտ ասեմ, ուրիշ դալիճում է տեղը, բայց նույն բանն է տեղը։ Այսինքն ինքը այն գլխից գիդեր ինչիա գալի։ Եվ այո ստումա։ Եվ Բոլոր դեպքերում գաղտնիկները որոնք իրոք վերաբերվում էին, այնտեղ Դավիթ Սայանսարյանը էլի հարցեր տվեց։ Այնտեղ առաջին իսկ հարցը, որ տվեց Անդրանիկ Քոչյանը, վերաբերում աշխարհ քաղաքական շարժերը, Ղարաբաղի հարցը։ 0 պատասխան տվեց դրա մասին։ Դավիթ վերջին հարցը։ Հոկտեմբերի 27-ին մեջբերելուց batim 0 պատասխան տվեց։ Անդրանիկ Գասպանը արձագանքելա։ Հաստատական մի տեքստով։ Չես հաստատականը չգիտեմ, հատվածներ գիտեմ, բայց ասեք ինձ նամանել։ Պաստական, պաստական տվյալներ ա ելում քաղաքական այդ շարժերի մեջ չի մտնում եւ տվյալներ ա ներկայացնում, թե ինչու ինչու մենք պետքա կանխենք պատերազմը եւ ինչ խանգարող հանգամանքներ կային։ Կարդացել եք։ Չէ։ Չէ, ափսոսում եմ, բայց կկարդամ։ Ինչա, եթե կարելի է հիմնական կետերն ասեք, megen nabanum։ Դե որ չկարթացա ոնց ոնց ասեմ։ Ла, եկեք sɛns ասենք էլի, հենց այս գաղափարը, որ մենք պետքա կանխենք պատերազմը, որ մենք գնում ենք պատերազմը կախելուն, արդեն դու խոստովանում ես դու կռված ես։ Ունի Գասպարանը, լավ ասեմ երկու բանով, ցույցա տալիս, որ Հայաստանը տապալել է դիվանագիտությունը։ Ահա, ճիշտ է ասում։ Ի՞նչ կարող ասել ճիշտ գնահատել աշխարհակայական իրավիճակը։ Ճիշտ է։ Եթե ասումա ճիշտ է ասում։ Եվ այլն, սպառազինություններ է բերում, ի՞նչեմ որոշումների կառավարման խզում, մի խոսքով այդ ամեն ինչը বেরում է։ Կարպիջյան, այ միշտ ոնց է Ղարաբաղի հարցը Ղարաբաղ։ Նախ այդ այդ միտքը ասեմ, ասեմ Ղարաբաղյան հարցը միշտ ոնց է գնացել։ Ուրեմն այդ մի դիճացնենք։ Ում միտքս հետեւյալն է։ Եթե որ մենք ասում ենք պատերազմը կանխել, ապա մենք գիտենք որ տփոց ենք ուտելու այդ կրի ժամանակ։ Եթե դու ասում ես ամեն ինչ անենք, որպեսզի այս տփոցը չլինի, այս կրիվը չլինի, ընդքան դու գիտեսի սկզբանավոր որ տփոցես ուտելու։ Սա 1։ Հիմա եթե դու գիտես տփոցես ուտել, դա արդեն մեծ թերություն է։ Ինչի պետք է դու տփոց ուտես։ Ինչու դա։ Ինչի՞ես դու տփոց ուտել ու ուտողի դիրքերից իսկ զբան է հանդես գալի։ Ուրեմն մի բան լավ չես արել, ուրեմն չես մարզվի, չես զբաղվի, չես աշխատի։ Ուրեմն դու արդեն իսկ պատերազմը չսկսած վիրաբույժների մոտ տենց բան կա, ասումա վիրատությունը ա ավարտվում է, ինչեւ այն պայից երբ որ վիրաբույժը մտնում է վիրատան, այսինքն ոչ թե վիրատան մտնելը, իր ուղեղով այդ ամբողջ վ էդ ամբողջ վիրածությունը ինքը անում վերջացնում է, նոր մտնում է վիրահատարան։ Հասկանում ես ոնց է։ Սենց բանկա։ Այսինքն էդ պատերազմը ավարտվել է պարտությամբ, հանձնումով եւ այլն։ Էնք է դից, երբ որ դու ասում ես կանխենք էդ բանը, <a> պատերազմ չդնեմ, էդ բանը կանխենք։ Էդ ի՞նչ փիզ բանա որ ուզում ես կանխես։ Էդ ի՞նչ է այս տենց փիզ բանը քո համար։ Հիմա Ղարաբաղյան հարցը, Ղարաբաղյան հարցը միշտ եղել է մեծ ավանտյուրը աշխարհ քաղաքական։ Միշտ այդ ավանտյուրը եւ հայ ազգի հ քաղաքացիների եւ լեռնային Ղարաբաղի ժողովրդի միշտ կանգնած եղե այդ ժամանակի իշխանությունները։ Այսինքն գնում է աշխարհ քաղաքական ավանտյուրա, սա նայում ենք, պատկերացնում ենք։ Ներքևում գտնվում է հայ ժողովուրդը, Արցախում եւ ՀՀ-ում, եւ սրան միշտ կանգնած են նախագահներ, վարչապետներ։ قام առաջի դեմքեր, ՊՆ, բան, նախարար։ Էս միջնորդի դերում ուզեն, չուզեն, բայց էլի չեմ ներում եկա։ Նրանք այդ ավանտյուրան պետքա խաղացնեն իրենց ժողովրդի վրա։ Այսինքն իրենք դառնում են այն ավանտյուրիստը, որ միջազգային աշխարհ քաղաքական ավանտյուրան մեր վրա խորդում են որպես ազգային ազատագրական պայքար, կամ չգիտեմ ինչ։ Հիմա նայ։ Նիկոլ Փաշինյանը այդ բոլոր ավանտյուրիստներից ամենահոգով սրտող ավանդյուրիստներ հենց դրանով որ ինքը նու այդ ամենահոգով սրտով այդ արունով ավանդյուրիստ Նիկոլ Փաշինյանն էր եւ հիմա պետք չի արդարանալ հիմա պետք էլ չի հարցեր տալ այդ հարցերը կտրվեն դատարանում եւ պետական դատի առաջ այդի վերջը կպարզաբանվի բայց այսօր հենց այսօր մենք գտնվում ենք իրոք ռեալ կրիզիսային վիճակում Նիկոլ Փաշնյանը որպես ղեկը վերցաց, մարդ հիմա այսպես մի հատ շրջ բոլորանի վրա մեծ արագությամբ է մեքենան փորձում է դեպի ձորը չտանել, չնայած լավ, ձորը գնացել է, հիմա երկրորդ։ Կա մի աշխատություն գրել ԿՓՆ պատմության դատարանի արխիվ։ Ատես չէ գրողներ կլինեն դու արխային։ Այդ գրողները ուղղակի մի գուցե ին պատմածներից կամ հետո, եթե որ կհրահարակեմ ինչ որ տվյալներ, այդ տվյալներից բան կան։ Ռիսկ կօկտվեն։ Այստեղ Կարպից բացասի մի բան եմ ասում, որ վերջացնենք, էլի։ Մենք հավرش կարանք խոսանք, բայց արելի ականան մարսան։ Անելիքների եւ լուսումների մասին մի փոքր մի քանի նախադասությունով, բայց ինչ անենք, բայց այս ամբողջ կրիզիսից ո՞նց դուսկանք։ ը Ժողովուրդ՝ իրոք կadrերը, չկայացած համակարգերուն որոշում են ամեն ինչ։ Հայաստանի հանրապետության թե պետականությունը, թե պետական համակարգը, չկայացած համակարգը, հայաստանի թե արտաքին քաղաքականը, թե ներքին քաղաքականը, թե աշտպանականը, դա չկայացած համակարգեր են։ Չնայած չկայացածների չկայացվածության աստիճան կա, հա, եւ այդպես չի, որ եթե չկայացածը ուրեմն դա դեգրադացնելով դու արդարացում ունես։ Չունես։ Չկայացած է, բայց կայացման ճանապարհը Բա, դու դա հետ է ստանում, քան շարունակում ես քանդել։ Դա դեր արդարացում չի, որ։ Չկայացած է։ Դե աշխարհում շատ տեղեր կան ինչ որ Որեմն չկա այսած համակարգում կադրերը որոշում են ամեն ինչ։ Բայց Հայաստանում հարցը լուծելու համար իրող պետք են նոր կադրեր, նոր թիմ։ Բայց նոր թիմը նոր կադրերը բավարար չեն, նոր ուժը բավարար չի։ Թեև այդ ուժի ձևավորումը ես չեմ տեսնում մի կետից մի արմատից դուրս եկած, պետք է լինի կոնսոլիդացիա, պետք է լինի խաղացողների նիրար նկատմամբ տոլերանտություն եւ համախմբում։ Շնորհակալ եք, հայացվում եմ։ Շնորհակալ։ Լավ է, ախորբովս հայակ վեի մասին մի առանձին գրասենք, այնքան կպատմեմ։ Հիմա նայ։ Բայց սա միゃք լույտ, միゃք մի անոր կամ բժիշկի կպատմեմ։ Միゃք գործոնը չի։ Առաջին կadr-ային, լավ կadr-ային, կազմ, երկրորդ՝ միջազգային ղերտերությունների ուրեմն թույլտվություն, թողտվություն, թողտվություն եւ երրորդ ժողովրդի կուվե ժողովրդի կողմից այդ ամեն ինչի ընդունել։ Առանձին-առանձին ես կետերի վրա կարամ անդրադառնամ ուղակի երկար կտեվի, բայց այստեղ շատ կարևոր է ժող, ժողովրդի թողտվությունը։ Հարգելի ՀՀ քաղաքացիներ, հարգելի ազգ, հարգելի լեռնային Ղարաբաղի հայություն։ Ասած չէք ասում։ Քաղաքականապես այնքան ոչ միայն կոմպետենտ չեն մեր իշխանությունները։ Մենք էլ որպես պետություն դառնալու համար որպես ազգ կոմպետենտ չենք մենք պետական պետականանալու համար կոմպետենտ չենք որպես ազգ ժողովուրդ մենք պետքա մի քիչ ավելի քաղաքական լինել մի քիչ ավելի պրագմատիկ լինել մի քիչ ավելի քիչ հուզական լինել մի քիչ ավելի քիչ խափնվելը տենց ազգային ժողովոք Նիկոլ Փաշինյանի տված հա ինձ մի ծուցել եք բաց տված այդ հարցերի պատասխաններին կամ չի գիտեմ դերդերությունների խորամանկ աղվեսի այդ բաներին որ հենակ կացինս կբերեմ ծառակակեր։ Ես միանում եմ Ձեր հորդորին։ Ժողովուրդ մենք քական... մեր գլուխներում պետքա <th>արմանանք եւ միայն այս դեպքում այս ժողովրդով ինչ որ մի թիմով եւ դերդերությունների դաբրոյով այսպես ասած հնարավոր է Հայաստանում իշխանություն փոխել սիստեմներ փոխել, դնել ճիշտ ռելսերի վրա, կոմպետենտ մարդիկ զբաղվում դրանով ու անցնենք արդյունքի։ Բաղվեք քաղաքականությամբ, եթե չեք ուզում քաղաքականությունը զբաղվի ձեզնով։ Ցավոք սրտի, այո։ Շնորհակալ եմ բժիշկ, բազմակետեր դնենք լիկոհարցեր մնացին։ Կհանդիպենք, ցտես։ Առաջան։ Հիշեցնեմ, որ մեր հյուրն է բժիշկ Հայկ Մանասյանը, լավ եղեք, կհանդիպենք։